Հայաստանի չափազանց բնակչության 30%-ը մոտ 615,000 մարդ ստացել է հակակովիդ պատվաստանյութի առաջին դեղաչափը։ Առողջապահության նախարարի խոսքով Հայաստանում օրական 18-19,000 մարդ է պատվաստվում։ Անահիտ Ավանեսյանը վերահաստատել է, որ ընդհանուր շուրջ 891,000 պատվաստվածներից և ոչ մեկի մոտ հետ պատվաստումային լուրջ հետևանքներ չեն նկատվել։ Նախարարը այսօր նաև հայտնել է, թե դպրոցները որ դեպքում կանցնեն հեռավար կրթության։ Կարող են լինել պահեր, որ մենք կարճաժամկետ նման առցանց կամ արցակուրթային միջոցառումներ կիրառենք ապագայում եւս, բայց երկարաժամկետ առումով խաթարել կրթական համակարգը դժվար է պատկերացնել։ Այն դպրոցները, որտեղ որ դասարանի 10%-ի չափ կունենանք դեպք, կամ ուրեմն ընդհանուր դպրոցի ուրեմն ուսուցչական կազմի մեջ կունենանք որոշ դեպքեր, այդ դպրոցները կանցնեն միանգամից հեռավար ուսուցման ռեժիմի։